Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Այցի նպատակն էր ծանոթանալ սոցիալական ապահովության և մասնավորապես երեխաների պաշտպանության ոլորտում կատարվող փոփոխություններին։ Նախարարն այցելել է Վանաձորի մի շարք կառույցներ։ Այցի բոլոր մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում են։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը, մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ նրանց առաջին կանգառը Վանաձորի մանկատունն էր։ Նախարար Ասատրյանը ծանոթացավ երեխաների խնամքի պայմաններին, նրանց առօրյային իրականացվող աշխատանքներին։ Հետո եղավ նաև Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատությունում։ Այստեղ էլ աշխատակազմի հետ քննարկվեցին առկա պայմաններն ու հնարավոր խնդիրները, վերակազմակերպման հետ կապված խոսվեցին մտահոգությունների մասին։ Նախարար Ասատրյանը վեց պարզաբանումներ 105 երեխաներից առավել ռիսկային 49 երեխաների համար առաջարկում եմ ժամանակավոր կարճաժամկետ խնամքի իրականացման շարունակություն մինչև այդ տվյալ ընտանիքների աջակցության տեսակները ճշտելու և աջակցություններ այլ ուժեր ներգրավելով լիարժեք սոցիալական աջակցության փաթեթ տրամադրելու վերակազմակերպման հետ կապված անպայման Զեյթունի 53 շենքը պետք է հարմարացնել նոր խնդիրներ լուծելու, նոր ֆունկցիաներ իրականացնելու համար հիմնանորոգման։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության Վանաձորի փոքրիկ իշխան երեխաների ցերեկային խնամքի կենտրոնն էլ հաջորդ կանգառն էր, որտեղ նույնպես ծանոթացավ երեխաների հետ տարվող աշխատանքներին, ստեղծված պայմաններին։ Հետո նաև խորհրդակցություն եղավ Լոռու մարզպետարանում, հենց այստեղ էլ նախարար Ասատրյանը պատասխանեց լրագրողների հարցերին, որոնք վերաբերում էին վերակազմակերպման ու ոլորտում առկա խնդիրների, բացթողումների ու նաև անելիքների։ Սոցիալական պաշտպանության և երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումներն էլ այցի հիմնական նպատակակետում են, ասում են նախարար Ասատրյանը։ Պիլոտային տարբեր ծրագրեր հենց Լոռուից են սկսվում։ Նախարարի պատասխանը կարճ էր ու հստակ. այստեղ պատրաստակամ են։ Ուզում եմ շատ կարևորել հատկապես Լոռու մարզում իրականացվող փոփոխությունները, որ նաև մարզային իշխանությունների և տեղական իշխանությունների կողմից են նախաձեռնվում և բավականին ակտիվ են իրականացվում, և այդ պատճառով մենք նաև նախատեսել ենք առաջին ծրագիրը մարզային իրականացնենք Լոռու մարզում, որպես մոդելային օրինակ ունենալով երեխաների պաշտպանության ոլորտում համապարփակ ծառայություններ մատուցող լիարժեք համակարգ, դրանք կլինեն թե շուրջօրյա խնամքի հաստատությունների վերակազմակերպումները, թե ցերեկային և այլ ընտրանքային ծառայությունների զարգացումները, որոնք պիտի ուղված լինեն յուրաքանչյուր քաղաքացու և ընտանիքի կարիքների բարարմանը լիարժեք։ Նախարար Ասատրյանը խոսեց նաև մանկատների և խնամքի կենտրոնների վերակազմավորման մասին, ինչ սպասել, ինչից խուսափել և ինչ փուլում է գործընթացը։ յուրաքանչյուր երեխայի ճակատագիր կարևոր է, երեխաներն ովքեր ինչ պատճառներով չեն կարողանում խնամվել ընտանիքում, չպետք է հայտնվեն փողոցում, բայց միևնույն ժամանակ զարգացումները պահանջում են, որ այդ հաստատությունները վերափոխվեն, ընդգծում են նախարար Ասատրյանը։ Մանկատների առումով շատ կարևոր է, որ անցումային փուլում իհարկե ունենանք այդպիսի փոքր էլեմենտ, հա, այսինքն որոշակի թվականակով շուրջօրյա խնամքի մաս դեռևս պիտի ապահովենք, բայց դա միայն անցումային փուլում։ Հետագայում ունենալով զարգացած արդեն այլ ընտրանքային ծառայություններ, որոնք ամբողջ սպեկտրը կարիքների կբավարարեն, մենք ուղղակի դրանք արդեն կվերափոխենք ամբողջությամբ լիարժեք ցերեկային կենտրոնների, բայց շատ դեպքերում մենք ունենք մանկատներում հայտնված երեխաներ, որոնք եթե տվյալ ընտանիքները որոշակի ծառայություններ ստանան, ապա այդ երեխաները այդ մանկատներում չեն լինի։ Դրա համար սա շատ կարևոր է մեզ համար, և յուրաքանչյուր երեխայի ճակատագիրն է կարևոր մեզ համար, դրա համար փորձելու ենք անել առավելագույնը, որ առաջիկա փուլում մանկատներում կամ խնամքի շուրջօրյա խնամքի հաստատություններում երեխաները, որոնք որ կմնան, նրանց համար ուղղակի այլ ընտրանքը ես պահին կամ ես փուլում բացառված կլինի, բացառապես միայն նրանք, իսկ մնացածների մասով մենք ամբողջությամբ պիտի փոխենք այդ ծառայությունների և որակը և տեսականին։ Նախարարը կարևորեց նաև Լոռու մարզում սոցիալական աշխատողի ինստիտուտի զարգացումը, նշելով, որ քիչ չեն դեպքերը, երբ Լոռու մարզի պատասխանատուներն իրենց փորձը փոխանցում են այլ մարզերի իրենց գործընկերներին, ծրագրի իրականացման դեպքում էլ կլինի հաջողված արդյունք։ Մարզում նաև սոցիալական աշխատողի ինստիտուտը, կարելի ասել, շատ ավելի առաջանցիկ զարգացում է ապրել այս ընթացքում, մենք ունենանք շատ լավ արդյունքներ Լոռու մարզում և առաջիկա զարգացումները ունենալով մի մարզում լիարժեք ձևավորված համակարգ, ուրեմն դրա հնարավորությունը ամբողջական կիրառումը Հանրապետության և մյուս մարզերում ավելի իրատեսական ու հնարավոր կլինի։
Ինչպես յուրաքանչյուր նոր ծրագիր ու բարեփոխում զերծ չի մնա խնդիրներից կլինեն, բայց հարցերը կլուծվեն, վստահեցում են նախարար Ասատրյանը։ Շահագրգիռ կառույցների առավել սերտ համագործակցության պետական միջոցների վերահաղորդումը կոնկրետ նպատակային ծրագրերի, տեղական ինքնակառավարման մարմինների միջոցների առավել նպատակային ու հասցեական ուղղորդման արդյունքում։ Այստեղ էլ մեծ են նաև միջազգային գործընկերների ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ցուցաբերած աջակցության կարևորությունը։ Նախարար Ասատրյանը եղավ նաև սոցիալական ծառայության համալիր կենտրոնի շին հրապարակում, այստեղ էլ խոսվեց նախշին աշխատանքներից, հետո արդեն շենքի ներսում նախարարը զրուցեց ինչպես աշխատակիցների, այնպես էլ բնակիչների հետ, հենց նրանցից ցանկանալով իմանալ խնդիրների և ոլորտում բարեփոխություն անելու մասին կարծիքներ լսել։ Հիմա եթե ձեր գնահատված կարիքին համապատասխան ինչ որ կարիք ունեք, ձեզ ծառայություններ մատուցվի, բայց ձեր անունը հաշմանդամություն ունեցողան չլինի, նորմալ է ձեզ համար, ընդունելի է։ Ոչ մեկն չի ուզի հաշմանդամության անուն գրանցվի։ Շնորհակալություն։ Աշխատանքի աշխատենք։ Վանաձորի սոցիալական ծառայության համալիր կենտրոնում շինաշխատանքները կավարտվեն հուլիսին, շինարարը վստահեցրեց մարզի և ոլորտի պատասխանատուներին։ Դրանից հետո առավել մատչելի, հասանելի և որակյալ ծառայություններ կմատուցվեն բնակիչներին, հետևողական պետք է աշխատենք։ Սել նախարար Ասատրյանի հորդորն էր աշխատանքային այցի ավարտին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս գիշեր Վանաձորի խնամքի կենտրոնից գողացել են երկու հեծանիվ, իրավապահ մարմինների հետ համագործակցության արդյունքում գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է երկու երիտասարդ, գողոնոյի հետ վերադարձվել։ Դեպքի հանգամանքներին ծանոթ է Գոհար Մովսիսյանը։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատությունը հակառակ մայթերի վրա տեղակայված երկու մասնաշենք ունի։ Գիշերը հերթապահություն իրականացնող պահակը մի մասնաշենքից մյուսը գնալիս տարօրինակ երևույթներ է նկատել։ Մի մասնաշենքի լուսավորությունն անջատված է եղել, պատուհաններից մեկն էլ՝ բաց։ Դժվար չի եղել կռահել կատարվածի մասին, քանի որ ինչպես հաստատության տնօրենն է նշում, նմանատիպ դեպք առաջին անգամ չի գրանցվում։ Անհայտ անձինք գողացել են պետական գույք հանդիսացող, բայց հաստատության պատկանող հեծանիվներից երկուսը։ Այդ հեծանիվները երեխաների զբաղվելու համար են, նախասիրական պարապմունքներ են իրականացվում, հատկապես դժվար երեխաների, որոնք տղա երեխաները ավելի շատ շահագրգռվածություն հետաքրքրություն են դեպի սպորտաձևը, դրանք հաստատության սեփականությունն են հեծանիվները, և ձեռք է բերվել ոչ պետական բյուջեից, բայց բոլոր դեպքերում դրանք պետական գույք են։ Անվտանգության աշխատակիցը գիշերվա ժամը 2-ից 3-ի սահմաններում նկատել է հաստատությանը հարող փողոցում շրջող երկու երիտասարդի։ Լուսաբացին արդեն համայնքային ոստիկաններին հաջողվել է հայտնաբերել ենթադրյալ հանցագործությունը կատարողներին։ Վեցի կողմերը շատ ակտիվ եղել նաև համայնքային ոստիկանությունը, շրջող հերթապահ ոստիկանությունը, ի ուրախություն ու պատիվ իրանց, ուրախությունից ի պատիվ իրենց, ուրեմն շրջայցի ժամանակ նկատել են հեծանվորդի տեսքով հեծանիմները ձերքին, երկու հեծանիմների մասինախոսկը այդ տղաներին, իրանց միջոցառումների արդյունքում, իհարկե համագործակցությունը կառույցի եղել անընդհատ պահակի հետ, կապ խմբակի ղեկավարի հետ, բայց բոլոր դեպքերում ընդունենք, որ մենք տեսել ենք, բայց հայտնաբերումը անմիջապես արագ, դա ի պատիվ ոստիկանության հետ գիշերա հերթափոխի, դրանք են անմիջապես կանգնեցրել տեղում, հետո մեզ հետ կապապահելով ճշգրտել, որ իրոք դրանք մեր հեծանիվներն են։ Կառույցի և համայնքային ոստիկանության համագործակցության արդյունքում գողացված հեծանիվները վերադարձվել են հաստատություն։ Ի դեպ, ինչպես իր խոսքում նշեց Հասմիկ Ներկարարյանը, հաստատությունը բաց է համագործակցության համար, և հեծանիվները մշտապես տրամադրվել են նաև հեծանիվ վարելու ցանկություն ունեցող, բայց հաստատություն չհաճախող երեխաներին։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում կայացել է բազմաշավիղ ամենամյա կտավների ցուցահանդեսը։ Ներկայացվել են լորեցի նկարիչների աշխատանքները, ցուցահանդեսի բացման արարողությանը ներկա է եղել Վաչե Մատինյանը։ Բնանկարներ, դիմանկարներ, նատյուրմորտներ, կենցաղային և այլ ժանրերի 100-ից ավելի կտավների ցուցադրություն տեղի ունեցավ Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Բազմաշավիղ խորագրով ցուցադրությանը ներկայացված էին 35 լորեցի նկարիչների և քանդակագործների ստեղծագործությունները։ Ամենամյա այս ցուցահանդես այս տարի անցկացվում է արդեն 15-րդ անգամ։ Շատ ուրախ եմ, որ ակտիվ են մեր նկարչուհիները շատ։ Նրանցից 35 նկարիչներից 14-ը մեր նկարչուհիներն են և բավականին ակտիվ և ամենակարևորը, որ նրանք յուրաքանչյուր ունի իրեն դեմքը, ցուցահանդեսը շահում է դրանով, ոչ մեկին չէ շփոթի,
լավն ու վատը հարաբերական երևույթներ ու հասկացողություններ են արվեստում։ Երբ արվեստագետը ունի իրեն դեմքը, արդեն դա լավ է։ Երիտասարդ ստեղծագործողներից մինչև ճանապարհ անցած նկարիչների ու քանդակագործների ստեղծագործությունները կողքի դրված ներկայացնում էին լոռեցուն, լոռվաբնությունն ու ներաշխարը։ Մենավոր կաղնին։ Մեր սարերում ես շատ եմ հանդիպել, բլուրների սարերի վրա մենակ մի ծառ մոտենում ես կաղնի ծառը և զարմանում ես այդ բարձրության վրա մենակ դիմակայում է քամիներին, փոթորիկներին, ծրտին, արևին և կարողանում է երևալ։ Դա մի քիչ նման է նաև մարդկային կյանքին, այսինքն նկարելով, ստեղծագործելով այդ թեմայով, ես նկատի եմ ունեցել նաև մարդկային կյանքը։ Կերպարվեստի թանգարանի տնօրենի խոսքով նման միջոցառումներով փորձում են խրախուսել երիտասարդ ստեղծագործողներին։ Լոռուփող մարզպետ Իգնան Բադոյանը խոսելով նման միջոցառումներում երիտասարդների ներգրավվածության մասին նշեց, որ այս կերպ նոր ճանապարհ է հարթվում երիտասարդ ստեղծագործողների համար։ Սա լավագույն հարթակներից է և հնարավորություններ է, որպեսզի մեր ստեղծագործողները ուրեմն ներկայացնեն իրենց միտքը, ներկայացնեն իրենց կատարած աշխատանքը, իրենց ներքնաշխարը և փորձում են կտավների միջոցով նաև արտահայտել և իրենց խոսքը ասել այս բնագավառում։ Վարդաբլուր համայնքի բնակիչ քանդակագործ նկարիչ Գրիգոր Մանուկյանը ևս մասնակցում է այս ցուցահանդեսին ներկայացնելով իր քանդակը։ Ցուցադրության ընթացքն էլ ուղեկցվում է ջութակի հնչյուններով։ Սա աստվածուհի է, գլուխը, կուրծքը և ներքևի մասը, այսինքն կին աստվածուհի, բոլորիս համար կինը աստվածուհի է, դե ինչ որ վերցնենք կյանքից է, չէ, և կյանքում կինը գեղեցկություն է, պարզավոր կինը անպայման ներկան լինի։ Անուշ Սարգսյանը նկարչությամբ սկսել է զբաղվել 3 տարեկանից, իր նկարներում երիտասարդ նկարչուհին փորձում է պատկերել այն, ինչի անհրաժեշտությունը շատ է զգացվում։ Ամեն մարդու ներաշխարհի մեջ ցանկություն կա ազատագրվելու այս աշխարհի ամեն տեսակի կապանքներից, ինչ որ կարա ներկայանա որպես կապող ուղղակի, օրինակ այս կապանքները, որ կապում է մարդուն աշխարհի հետ։ Բազմաշավի խորագրով ցուցահանդեսը կտևի մինչև հունիսի 10-ը։ Վաչամատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Մարզկենտրոնի փողոցների վիճակից, որ կազմակերպությունն է իրականացնում փոսերի նորոգման աշխատանքները և երբ ակնկալել բարվոք փողոցներ։ Առաջարկվող ռեպորտաժն այս մասին է։ Վանաձորի փողոցների փոսային նորոգման աշխատանքների համար ապրիլ ամսվա կեսերին հայտարարված մրցույթին մասնակցել է 5 կազմակերպություն։ Դրանք են Շինչ Պլյուս ՍՊ-ն, Վահրադյան Շինչ ՍՊ-ն, Վարմար ՍՊ-ն, Լոռիջը ՇՇ Փակբաժնետ իրական ընկերությունը և Մոնտաժ Տրանսշին Փակբաժնետ իրական ընկերությունը։ Նշված կազմակերպություններից առցանց մրցույթը առանց ավելացված արժեքի հաշկի 71 միլիոն դրամով հաղթել է Լոռիջը ՇՇ-ն։ Փոսային նորոգումներն սկսվել են ապրիլի 28-ից և իրականացվելու են մինչև սույն տարվա օգոստոսի 30-ը ներառյալ, հաղորդեց Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի առաջատար մասնագետ Միշա Ազարյանը։ Աշխատանքներն իրականացվելու են հետևյալ փողոցներում։ Հիմնականում կենտրոնական փողոցներից սկսված Դեմրչյան, Բաղրամյան Էստակադա, Տիգրան Մեծ Փողոտա, Աղայան Փողոց, Կուղինյան փողոց, Համբարձումյան փողոց, Երևանյան խճողի, Զորավանդանիկի փողոց, Աբովյան փողոց, Միասնիկյան փողոց, Գրիգոր Լուսավորիչ փողոց, չկան գումարը բավարարեց։ Նախորդ մենք ներկայացնում ենք փողոցների անվանացուցակը, գումարը տրամադրվում է, որքան գումարը բավարարեց փողոցները, այդքանը կատարում ենք ասենք վերանորոգման աշխատանքները փոսային։ Իսկ թե որտեղ կվերջանա գումարը և որտեղ կանգնեն նորոգման աշխատանքները, պարզ չէ, կարևորը գոնե նորոգված փողոցների որակը լինի բավարար։ Այս հարցում խիստ կարևոր է բաժնի կողմից իրականացվող վերահսկողությունը։ Հուսանք այս հարցում ոլորտի պատասխանատուները հետամուտ կլինեն որակի ու արժեքի համապատասխանությանը։
Այլ հարց է, թե համեմատած հանրապետության մյուս քաղաքներին, որտեղ արդեն ավարտին են հասցվել փոսային նորոգումները, ինչու են մեզ մոտ դրանք այս չափ ուշացած։ Ձմեռային պայմանները հնարավոր չէ, ասենք, եղանակների պայմանները անգամ թույլ չի տալի աշխատապատման աշխատանքներ իրականացնել, առայժմ կատարում է փոսային կտրման աշխատանքները։ Իսկ ինչպես գիտեք, անձրևային ժամանակաշրջանում չի թույլատրվում աշխատապատման աշխատանքներ իրականացնել։ Արձանագրենք, որ եղանակով թե տոներով պայմանավորված մինչ այժմ փոսերի կտրման աշխատանքներ տարվել են միայն Դեմիրճյան փողոցի մի հատվածում։ Նշենք նաև, որ բաժնի կողմից արձագանք է գտել մի քանի օր առաջ Դերյան փողոցի փլուզման վերաբերյալ մեր բարձրացրած խնդիրը։ Փոսալուծումը իրականացվել նաև նման մեկ այլ փողոցում՝ Տարոն 4 թաղամասում։ Տարեսկզբից Լուսալ ընկերության կողմից վնասազերծվել է 1419 թափառող կենդանի, որոնցից 302-ը ապրիլ ամսին, 97-ը մայիսի 1-ից մինչև մայիսի 9-ն ընկած ժամանակահատվածում։ Վերահսկողության ներքո է նաև քաղաքի աղբահանությունը, նշում է Միշա Ազարյանը։ Մենք միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի աղբահանությունը կատարի պատշաճ կարգով, բնակության կողմից չլինի բողոքներ, բոլոր միջոցներին դիմում ենք, որպեսզի նորմալ կատարվի աղբահանության աշխատանքները։ Այդ ուղղությամբ մեր բաժինը հիշեցրիկ աշխատում։ Վանաձոր քաղաքում առկա է 3700 լուսավորված հնասյուն, դրանց ամեն շաբաթյա սպասարկման և վառված լամպերի փոխարինման ամսական պատկերը հետևյալն է։ Ապրիլ ամսվա ընթացքում փոխարինվել է 229 լամպ և 14 վթար վերականգնվել է։ Վանաձորի Խնձորոտ առաջի փողոցի առաջին ընթացքում վերականգնվել է 15 հատ լուսատու չլուսավորության աշխատանքները։ Այս տարի նախատեսվում է լուսավորության վերականգնումն ընդլայներ ներառելով 1 տասնյակ փողոցներ։ Մրցույթը շահել է և Ամոնտաժ փակբաժնետիրական ընկերությունը 7.950.000 դրամով։ Սպասարկումն իրականացվելու է նույն կազմակերպության կողմից 18.015.000 դրամով։ Գիշերային լուսավորության համակարգի վերականգնում է սպասվում հետևյալ փողոցներում։ Իսահակյան 2-րդ նրբանցք, Ավետիսյան փողոցի վերջնամասը, Պարուս Սևակի փողոցի վերջնամասը, Սարյան փողոցը, Մարտի 8-ի փողոցի նրբանցքը, մի փոքրիկ հատված պետք է նույնիսկ լուսավորվի, Ռաֆու փողոցը, Տարոսի փողոց առաջին նրբանցք, Տարոսի 4-րդ փողոց 2-րդ նրբանցք, Ոսկովյան Դեմրճյան փողոցի միջնամասը, Կապող այդ միջանցքը, Տարոսի Լեռնային փողոցը, Տարուսի առաջի փողոցը, Տարուսի առաջի փողոցի առաջի նրբանցք, 20-րդ դպրոցի շրջակայքում մեկ լուսատու պետք է տեղադրվի, 18-րդ գիշերօթիկի տնակների մոտ 4 լուսատու պետք է տեղադրվի։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից այս թողարկման համար առանձնացրել էինք այս քանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին Էռնե Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադեն ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 13-ին և 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարքյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 13-ից 14-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, կանխատեսվում է առանց տեղումների եղանակ, սակայն կդիտվի ամպամածություն։ Ալավերդյում գիշերը սպասվում է 10 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 17 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, արևային եղանակ է սպասվում։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 11 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, առավոտյան կդիտվեն տեղումներ, այնուհետ առանց տեղումների եղանակ են կանխատեսում օդերևութաբանները։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 11 աստիճան տաք, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 22 աստիճան տաքություն, Վանաձորում ևս եղանակը խոստանում է լինել բարեհաճ։ Երևանում մայիսի 13-ին 16-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 14-ին երեկոյան ժամերին, 15-ին ժամանակակից ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարքյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։